Maksimum նպատակը նոր ակտիվիստներով համալրել մեր ակտիվիստական ռեսուրսը, նա պահպան ակտիվիստների մասն է խոսքը։ Մինիմում նպատակը իրազեկել ճամբարի մասնակիցներին էկոլոգիական թեժ խնդիրների մասին եւ ոչ միայն էկոլոգիական, ավելի լայն ենթատեքստով, տնտեսական, քաղաքական, բայց ֆոկուսը էկոլոգիան է եւ ֆոկուսը թեղուտն է։ Բնասերեն մարդն է, որ գնում է, մայվում է բնության, նկարում է աստղերը, լուսինը եւ անտառը։ Բնապահպան են մարդն, որ պայքարում է այդ բնության պահպանության համար։ Լավ, թույլտուր եխին ձևով, էլի ասեմ, Արտուր ջան, քո հարցը։ Բայց ես չի բնասերեն, ես ուզեմ տալիս, ինձ բնասերը չասել, բնապահպանը ոչ էլ։ Լավ, դու բնապահպանես, քո հետ կվիճեն շատ էկոլոգներ։ Որքանով է հակի գործողությունները ավելի վնասելու ձեզ, քան մյուս կուսակցությունների, որ դուք հակական քայլեր ձեռնարկեցիք։ Ի սկզբանե այն հարցն է դրվել, որ շարժումը, որտեղ Հայաստանում ունի մարշուտի փուրակի դեպքում առաջ անգամ մենտակի ձևակերպում տվել, որ քաղաքացիական նախաձեռնության գործունեությունը ինք իր բնույթով քաղաքական է։ Ուստի ամեն պրոցեսը, որ կատարում են, քաղաքական գործընթացներ են։ Հարցն է, թե մարդիկ ոնց է պատկերացնում քաղաքականությունը։ Եթե մարդիկ կարծում են, որ քաղաքականությունը մենակ ուսակցումի մենաշնորհն է, մենք ջարդում ենք այդ կարծիքը, ասում ենք քաղաքականությունը յուրաքանչյուր քաղաքացու պարտականության եւ իր միջոցնա, թե ինքը ոնց է իրացնում իր իրավունքները կամ իր շահի պաշտպանությունը։ Մենք այդ թեզն ենք դրել եւ ասել ենք, չենք էլ հրաժարվել ասել, ասել ենք, այո, այս քաղաքացիական նախաձեռնություն կամ որևէ տեսակ նախաձեռնություն ինքը իր բնույթով քաղաքական է։ Որտեղ տենց է ճիշտ, որտեղ հասարակության մեջ քաղաքականություն։ Այո, եւ բայց միշտ նշել ենք, որ սա ապակուսակցական է։ Այստեղ միշտ է դրվել բոլոր եւ իշխանական եւ ընդդիմադիր եւ նաեւ քաղաքական ուժերի իմաստով։ Միշտ այդ վերաբերմունքը, որ որևէ քաղաքական ուժ չի կարող մտնել պրոցեսի մեջ, այդ միշտ վանվել է։ Այո, սկզբնական փորձը կա որոշ ուժեր փորձել են մտնել, բայց պահպանվել ասել չէ, գնացեք դուք։ Ուզում եք այստեղ որպես շարքային, որպես մասնակից, որպես քաղաքացի, որպես ակտիվիստ խնդիր չկա, ուզում եկեք։ Բայց որպես այն, որ դուք գա քաղաքական, այսինքն կուսակցական իմաստով process կտանեք կամ փորձեք որևէ ձանել, ինքը համապատասխան արձագանք հասնանալու։ Հակի հետ կապված այդտեղ կարող է որոշակի հարց կա, որտեղ տեսեք, ինչ են մարդիկ մտածում, ասենք գնանք, ինչ են հակին դեմ, բայց միշտ դեմ չեն։ Հարցն է, որ հակը եւ ժառանգությունը տարբերություն այլ կուսակցություններ։ Ես մայս գնահատական դեմ մտածում, թե ինչի է այդպես վերաբերվում գալի։ Մյուս կուսակցությունները կամ իշխանական, իրանք այդքան քաղաքացական process-ների մեջ, որ խառնված չեն, ավելի լրիվ օտարված գնացել են, եսին որտեղ են հասել, հակ եւ ժառանգությունը իրանք դեռևս կապեր ունեն քաղաքացական իրանց հիմնական mass-ի հետ։ Քաղաքական գիտելիքների, քաղաքական կրթության պակաս կա ակտիվիստների մոտ, թե ապես հասարակության մոտ, ու նաեւ շատ մեծ կասկածանքով են վերաբերվում ընդհանրապես քաղաքական ճանապարհով լուծումներին, էկոլոգիական լուծումներին տվյալ դեպքում ակտիվիստները, ինչը ես համարում եմ բացասական երևույթ, սա պիտի հաղթահարվի։ Իրականում ես տեսնում եմ, որ լուծումը պետք է քաղաքական ճանապարհով գա ու շատ լավ կլինի։ Այսինքն նոր քաղաքական ուժ, այնպեսի քաղաքական ուժ, նոր քաղաքական ուժ։ Կարծում եմ, որ նոր, ես ներկա ուժերի մեջ չեմ տեսնում այդպեսին։ Եթե մենք հարցը դիտարկում ենք նորմալ քաղաքական քաղաքական իրավիճակի պայմաններում, այդ դեպքում այո, համագործակցությունը քաղաքական ուժերի եւ հասարակական կազմակերպությունների միջեւ եւ միգուցե ինչու՞ չէ, հասարակական կազմակերպությունների կողմից այդ քաղաքական ուժերին սատարելը, դա նորմալ կարող է լինել, բայց այս պայդրությամբ, քանի որ մեր քաղաքական դաշտը նման չէ քաղաքական դաշտի, ես ուղղակի նպատակահարմար, դա սա գիտեք ինչ է, սա քաղաքական դաշտ չի, սա մի
իրավիճակը, երբ որ քաղաքական միավորները սպոնտան առանց ինչ որ կոնկրետ իդեոլոգիայի դու չես կարող վերցնել մեկին, ասես այս է իդեոլոգիա ունի, գնամ սրա հետևից։ Լիբերալիզմ, սոցիալիզմ, պահպանողական, ամեն ինչ խառնվել է իրար, հանրապետական է իրան հորդորջում նժդեհական, բայց կատարում այնպիսի գործողությունները, որոնք բնորոշ են նեոլիբերալիզմին, բացարձակ ոչ մի կապ չունի լիբերալ ուժերը, սոցիալիստական ուժերը կապ չունեն լիբերալ այս սոցիալիստական գաղափարախոսությանը, մի խոսքով, այստեղ իդեոլոգիական որևէ բան չկա, դրա համար անիմաստ է մտնել այդ պոլեմիկայի մեջ։ Մենք մեր գործն ենք անում, քաղաքական ուժերի հետ փորձենք համագործակցել, փորձենք նրանց ռեսուրսն օգտագործել, այս է, այս պայդրությամբ Հայաստանի իրականությունը սա է։ Այս խնդիրների լուծումը շահկապի ու պայմանավորի անպայման համալիր կերպով տնտեսական ու սոցիալական հարցերի հետ։ Իսկ սա արդեն կոնկրետ արդեն քաղաքական գաղափարախոսության շրջանակներում է տեղավորվում։